Հա, արդեն օրերը տաքացել են ու տաքանալու մասին չեմ մտածում։ Կարելի է ինձ մի քիչ նեղել։ Երևի այս տրամաբանությամբ էլ իմ տաքանալու հարցերով զբաղվող ծառան ինձ ասաց, որ կարող է ինձնից ավելի շատ բողբոկեն շուտով։ Չէ, չէ, ոչ մի բան չի թանկացել։ Ամեն ինչ նույնն է։ Ուղղակի մի քանի հոգի իրենց գործը լավ չեն արել։ Իմ տված փողերը աջ ու ձախ են արել, իսկ ո՞վ պիտի վճարի, դե իհարկե ես, ուրիշ ո՞վ։ Իսկ գներ կարգավորողը դեռ կամուկաց է, ասում է համբերեք, կասեմ, ինձնից ավել փող պետք է պոկել, թե ոչ։ Իսկ քիմիայով զբաղվող մասնիկներիս փողերի մասին ծառաներս էլի մոռացել են։ 2 տարի է համարյա ամեն ամիս գնում են, իրենց փողն են ուզում, բայց չէ ու չէ, տանը մարդ չկա։ Հիմա էլ արդեն չեն համբերում։ Գնացին ու նստեցին ծառաների դռան դիմաց, ասացին, որ մինչև մեր փողը չտաք չեն գնա։ Բայց էլի ոչ փող կա, ոչ ձայն։ Միայն սիրուն-սիրուն խոսքեր են ասում ու թե մենք գործ չունենք դրա հետ, գնացեք ուրիշներից ձեր փողն ուզեք։ Էս քիչ էր հեռավոր իմ պարտատուներից մեկն էլ ասաց, որ իմ գործերը այս տարի ավելի վատ են լինելու, քան մինչև հիմա ասում էր իմ մյուս պարտատուն։ Դե բայց իմ ծառան շարունակում է լավատես լինել։ Ես այդ լավատեսության գինը գիտեմ դեռ 2009-ից, երբ անվտանգ կղզի է անկայուն օվկիանոսում։ Հարավում էլի թեժ է։ Գիտնական ու հանդուգն բդեշխիկի տանն էլի հանգիստ չէ։ Դե էլի կռիվ, պատերազմ ու մեղավորներ չկան, կամ էլ թռել են։ Իսկ իսկ պաշտպանողներն ասում են մենք բան անել չենք կարող, իրենք կռիվ անողներին ոչ տեսել են, ոչ էլ կարող են գտնել։ Թե չէ ես գիտեմ, թե ինչ լավ են աշխատում։ Մինչև հիմա հարավում եղած ամեն ինչի համար բոլորը պատժվել են։ Մնացել է այս մեկը, պիտի մի քիչ հանդուրժող լինեմ, չէ՞։ Իսկական կռվի ու պատերազմի մեջ տառապում են իմ դրսի մասնիկները։ Մնացել են 4 կրակի արանքում, ոչ կարող են աջ անել, ոչ էլ ձախ, իսկ ծառաներս դուռ են։ Դե սկզբում ասում են, որ ինչ պետք է կանեն, բայց հիմա ոչ կարողանում են մի բան անել, ոչ էլ անելու ձևը գիտեն։ Դրսի ու ներսի տաղանդավոր մասնիկներս էլ ինձ լավ զգալու առիթ տվեցին։ Աշխարհի 4 ծայրից հավաքել են իրենց գործերը ու ներկայացրել դրսի ամենահայտնիներին։ Դեռ մի բան էլ ավելին, հաղթել են։ Ասում են, որ բոլոր 100 տարի առաջվա սև օրերը տեսածների թոռներն են ու հիմա էլ ցույց են տալիս, որ ես կամ ու դեռ երկար լինելու եմ։